Mari lui se bari arama trelerul sta dita un eri mă smegă în cam ahai și si dragă ne vrem trama druțeam pe mele arama tă scăspel Եվ այսպես Երևանի քաղաքապետարանի հովանավորությամբ Հայաստանի Հանրապետության ԿԳՄ Սնախարության եւ Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության աջակցությամբ Հայաստանի Թատերական Գործիչների Միությունը 3 մարտ 27-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայացավ Արտավազ ամենամյա թատերական մրցանակաբաշխությունը, նվիրված Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի 100-ամյակին։ Այդ առիթով մեր տաղավարում են Արտավազ ամենամյա թատերական մրցանակաբաշխության մրցանակակիրներ Տաղանդավոր Ելենա Վարդանյանը եւ Գոր Համբարձումյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ձեն դոբր։ Ելենայի ծիծաղը վարակիչ է այսպես ամբողջ մեր տաղավարով։ Ելենան, Ելենան որ մտնում է օրինակ TV, չէ, պարկինգից որ սենց բարձանում է, իր հետ քայլելու այդ մեկտեղ, սենց մեր պատերը, սենց ծաղիկները սենց հայտնվում, սենց գույները փոխվում է մեր պատերը։ Նախ շնորհավորում ենք ձեզ։ Спасибо. Երեք որոշափով հաստրեցինք դիտել, հասկացանք, որ համարյա 17 մրցանակեր հանձնվելու։ Անվանակարգ կար։ Այո, անվանակարգ կար։ Եվ խոսենք մի փոքր ձեր զգացողությունների, էմոցիաների մասին։ Այն ավանդական հարցը, արդյոք սպասում էիք։ Да, нет, конечно, не ждали, и для нас очень радостное было вчера событие. Мы очень-очень рады, что вчера так, во-первых, шикарное мероприятие было. Все было очень красиво, все были достойны всех этих наград. Мне очень радостно было получить эту награду именно с этим спектаклем, со спектаклем «Гордения», режиссером которого является Гор Маркарян. Потому что я, во-первых, люблю этот спектакль, люблю свою роль. И это первый мой артаваст. И я считаю, что очень хорошо, что он первый именно с этой ролью, потому что это для меня очень значимое событие именно поэтому. Ելենա Եվգոր, երկուսի դեմ հաղորդում այս հարցը, ինձ գիտեք ինչ դայտերք այս մրցանակից հետո, դուք սենց ինչ-որ էֆորիայի մեջ եք, տենց եմ, որ 7-րդ երկնքում եք և ձեր կյանքը սենց փոխվավ, թե դուք նույնն եք, շարունակում եք ձեր բնականոն կյանքը, և ձեր կյանքում ոչ մի առասարակ այդպես փոփոխություն չի տեղի ունեցել։ Ինչ է տվել այս մրցանակը, հա? Ну, как же, еще одни репетиции сегодня после вот сегодняшнего эфира, еще три у меня, по-моему, два у тебя, да? Так что, в принципе, ничего не меняет, просто это очень приятно. А, իրականում շատ հաճելի է։ Շատ ուրիշ զգացողություններ են ամեն անգամ, որ գրեթե բոլոր մրցանակաբաշխություններին ներկա եմ եղել ու միշտ ինձ հետաքրքիր է եղել ինչ զգացողություններ է ու երեք որ կներեք իմ անունը որ լսեցի ինձ համար շատ անսպասելի է որովհետև չգիտեմ չեմ կարող բացատրեմ ինչ էր մի պահ նույնիսկ մտածում էի ասում էի ուրիշ Գոր Համբարձումյան կարող է նայում էի ասում ուրիշ Գոր Համբարձումյան կա հետո հասկացա, որ չէ, ես եմ, ու դա շատ հաճելի էր, դա գնահատական է, դա շատ բարձր գնահատական է ինձ համար, չգիտեմ ում համար ոնց է, ինձ համար դա շատ բարձր գնահատական է, ավելի պարտավորեցնող բան է, որ դու արդեն ավելի, ոչ թե ուրիշ ձև պետք է աշխատես, այլ ավելի պատասխանատվությունը մեծ է այս բարակը։ Ձեր անվանակարգը որն է։ Երիտասարդ լավագույն դերասան։ Ա դե իմ սպիտակ մազերից ա չէ։ Ու տենց։ Ներկար։ Մենք սրտանց երոս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ ու նայեք, Արտավազ մրցանակաբաշխությունը սա ամփոփում է, հա, տարին, թե ինչ աշխատանք է արվել եւ հենց 27-ի իզուր չի ընտրված, որ հենց այդ օրն է արվում, դա թատրոնի օրն է։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուրիդ համար թատրոն ասվածը այլ է, տարբերվում է։ Մի ուրիշ աշխարհ է։ Միգուցե հենց էլ այս հարցը բազմիցս, բայց հենց ձեր շուրթերից է, հա, շատ կարևոր եւ հետաքրքիր, ինչ է թատրոնը վերջի վերջո ձեր համար։ Для меня это не работа. Это не хобби, это жизнь и это образ жизни. Это, скорее всего, после, конечно же, моей семьи, единственное, без чего я не могу жить, именно сцена. Ну, потому что, примеряя каждый раз на себя образы людей, которыми мы не являемся, наверное, там вот эти 2 часа в спектакле, 3 часа в тех спектаклях, в которых мы играем,
надевая на себя, примеряя эту шкуру, мы становимся этими людьми и по факту живем в эти моменты. Я лично так к этому отношусь. Поэтому это образ жизни, это жизнь моя, и это моя любовь в театр. Ինձ համար թատրոնը այն վայրն է, բեմը ընդհանրապես այն տեղն է, որտեղից դու կարողանում ես բոլորի անունից վերարտադրել են ամեն ինչը, ինչը որ մարդիկ չեն ասում, կամ վախենում են խոսեն դրա մասին, կամ ամաչում են խոսեն դրա մասին, դա այն տեղն է, որ դու քո կերտած կերպարներով կարողանում ես ասել այն ամբողջը, ինչը որ հանդիսատեսը նստած ինքն է ուզում խոսա դրա մասին, բայց դու ոնց որ իրանց փոխարեն ասում ես այդ ամեն ինչը։ Ինձ համար տենց շատ բաներ չկան, որ ես ասեմ, օրինակ, տենց մեգաբարեր չեմ կարող օգտագործեմ, դա շատ շատ ներքին բան է, շատ ուրիշ կապ է, որը որ չես կարա բացատրես, թե օրինակ իմ եւ թատրոնի կապը ես չեմ կարա բացատրեմ այդ ինչը։ Ես զգում եմ, որ ես շատ եմ ուզում այնտեղ լինեմ, բայց թե խի, չգիտեմ։ Այն ներկայացումը, որը երկուսդ էլ խաղացել եք եւ 80%-ով ձեզ եք տեսել այդ կերպարի մեջ, որն է եղել։ Իմ մոնո ներկայացումը էս վերջին, որ մենախոսությունը Տաթևիկ Մելքոնյանի դեմադրությամբ։ Ելենան մտածում է։ Нет, у меня нет. Չի եղել, որովհետև ինձ միշտ հետաքրքիր է, գիտես, երբ որ դերասանները խաղում են բեմից, իրենք վերապրում են լրիվ ուրիշ իրավիճակ, բայց ցույց են տալիս լրիվ ուրիշ։ Այ ինչպես եք կարողանում այդ ամենը փոխանցել հանդիսատեսին, որ այսպես ուղղակի դիպչի սրտին։ Ну, я по поводу, допустим, именно спектакля «Гордения», я, заходя на сцену, выключаюсь. То есть и включается какой-то другой, как мне кажется, человек, потому что часто бывает, что после спектакля я не помню, что я делаю. То есть я не могу даже проанализировать. Но так, чтобы были роли, которые именно очень похожи, наверное, нет. Наверное, нет, и этим это интересна профессия. Հիմա ինչպես նշեցի, ավելի շատ ինձ մոտ էր մենախոսություն մոնո ներկայացումը Տաթևիկ Մելքոնյանի բեմադրած, ու կարծում եմ դա այնքանով է նորմալ, որ մոնո ներկայացումը ինքը, եթե քո հետ կապ չունենա, ինքը այդքան իսկրինն է, այդքան իրական չի ստացվի, որովհետև ինքը աշխատանք է մենակով, մենակով աշխատանք է, եթե դու չզգաս ինչ որ մի բան, թեկուզ 80% չէ, 20%, 10%, ինչ որ մի բան դրանից ապրած չլինես, զգացած չլինես, դու չես կարա այդ տենց ցույց տաս։ Ու իսկ մնացած ներկայացումները իրենք կոլեկտիվ աշխատանք է, այսինքն եթե ինչ որ մի բան ես չկարենամ հասցնեմ տեղ, Լենան ինձ կոգնի, մյուս ընկերս կոգնի, մյուսը, բայց մոնոյում եթե դու զգացած չլինես, ապրած չլինես, դժվար կարենաս այդ ամեն ինչը ցույց տաս, այդքան ազնիվ, պարզ լինի, էլի։ Շատ լավ, կար 17 անվանակարգ, հա, ինձ շատ հետաքրքիր է, որ անվանակարգերը դուք կառանձնացնեք ու հաղթողների մասին խոսենք, հա, որոնք են ըստ ձեզ, որ դուք վստահ եք, որ նրանք կհաղթեն, սպասված էին, եւ որոնք չհաղթեցին, եւ դուք ցավում եք, որ նրանք չհաղթեցին, որտեղ մտածում եք, որ կհաղթեն։ Բոլորն էլ արժանի էին, միանշանակ։ Միանշանակ բոլորն էլ արժանի էին։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել բոլոր նրանց, ովքեր որ արժանացան այդ մրցանակին։ Ուզում եմ շնորհավորեմ բոլոր նրանց, ովքեր որ ներկայացված էին, ովքեր որ ներկայացված չէին, որովհետև բոլորը անխտիր, բոլորը արժանի են։ Թատերական ոլորտի յուրաքանչյուր մարդ, սկսած բեմի բանվորից մինչև, չգիտեմ, մինչև ամենա վերևը, բոլորը արժանի են, որովհետև դա այն աշխատանքն է, որտեղ դու ամբողջությամբ քեզ տալիս ես այս աշխատանքին։ Սա օֆիսային աշխատանք չի, սա, չգիտեմ, ղեկավար, պաշտոն չի, սա ինչ որ թղթեր ստորագրել չի, սա այն աշխատանքն է, ինչ որ արժանիա շատ բարձր գնահատականի, յուրաքանչյուր առումով շատ բարձր գնահատականի։ Այստեղ դու տալիս ես մարդկանց էմոցիաներ, զգացողություններ, մարդիկ քեզ հետ ապրում են սիտուացիաներ, իրենց կյանքն են տեսնում, ամեն ինչը։
անվանակարգերը բոլոր ովքեր որ ստացել են միանշանակ իրանք արժանի են մենք չենք որոշող այսինքն ամեն մեկս յուրովի ենք ընկալում հա նույն եւ մրցանակները եւ ստացողներին բայց ես համարում եմ որ բոլորը արժանի են բոլորը անխտիր այստեղ կողմնապահություն չի կարա լինի ինչ որ մեկը եթե ասի կողմնապահություն կա եթե կողմնապահություն կա ես պետքա չստանայի Спарза, самотевин самаромфитка. Болор аржанен, болор анхатир. Абсолютно присоединяюсь к словам Гора и добавлю от себя. Наша, как артистов, самая главная награда – это когда ты выходишь на поклон и эти несколько секунд удовольствия от зрителя. Mm-hmm. Зритель – наша награда, который сегодня, вчера, завтра, независимо от ситуации, от положения в стране или еще чего-то, от своего здоровья, приходит, чтобы получить удовольствие, порадоваться вместе с нами, поплакать вместе с нами. Это самая большая награда, а она есть у всех артистов, которые выходят на сцену. Так что с праздником, ребята! Ինչ նորավորում եք բոլորին այո եւ խոսեցինք այո հանդիսատեսից խոսեցինք հետաքրիր եւ նշեցիք ասում որ շտապելու եք եթերից հետո փորձերի ինչ հետաքրիր նոր ներկայացում սպասում եք հանդիսատեսին եւ ուր գնանք չասես չեմ ասի ահա տես ես դրա համար չէի դա ես չեմ խաղացում դար ոչ դուք շատը очень интересно ես գիտեի որ չեն պատասխանելու այդից պատճառով ես ուղղակի չէի ձում այդ արձույը что очень интересное очень неожиданное очень неожиданно նույնիսկ հա да կարելի ասել մեր ասպարեզի համար շատ բոլորի համար անսպասելի աշխատանք ու ոչ մեկ չի պատկերացնում ովքերով ում հետ։ Է, դե այսքան ասելուց հետո դե արի ասում եմ։ Ոսկա, այսպես մենք մենի ռեժիսորը սպրաշվայ։ Մտքերի մեջ գցել եւ մենք այսպես պետք է հիմա դնենք, մտածենք հասկանանք։ Դե մենք ոնց որ մշտական։ Այո, դուք մեր մշտական հյուրեր եք, այնպես որ մշտապես Մարիաննան ապակաս։ Դա, ստացի։ Ես իմացած եմ մտածում։ Ես եմ մտածում եւ ուզում եմ հասկանալ թե ինչ դեր կասա, բայց ցավոք չեմ կարում ընկալել։ Ոն բնրավից։ Եվ գիտեք։ Լավ կոնե, կոնե ես։ Չէ, նե, նե, նե։ Նե, не можу։ Ты ойсич դրածե որ ոչինչ չեք ասելու։ Այո, դեռ չենք բարձր։ Եվ վերջում, հա, եկեք ինչ կմաղթենք, չեմ ուզում ասել ինչ խորուրդ կտան կամ ինչ կասենք, ինչ կմաղթենք նրանց, ովքեր որ անհամբերության սպասում էին, որ իրենց անունը պետք է լսեին բեմից, ստանային մրցանակը, բայց այսօր չեն ստացել եւ ձեր խորհուրդով, հա, փորձենք ուղղել իրենց եւ ուղղորդել նրանց, որպեսզի չկոտրվեն եւ այս տարին մաքսիմալ շատ աշխատեն, որպեսզի հենց հաջորդ տարի արտավաս մրցանակաբաշխությանը հենց բեմից լսվի նրանց անունը։ Я скажу, можно? Значит так, я не думаю, что можно того, получил ты награду или нет, сломаться или вырасти, или упасть, или подняться, нет. Такие вещи обычно сложные, как мне кажется, для нормального человека, независимо от профессии, случаются, когда что-то в семье не так, или что-то со здоровьем не так, или что-то в мире не так. Поэтому я лично желаю всем моим коллегам, нашим коллегам в этот праздник мирного неба над головой, в семьях счастья, детишкам здоровья. И всего самого наилучшего, потому что, по моему мнению, это самое главное. А по поводу наград, слушайте, у нас вся жизнь впереди. Каждый год проходит это прекрасное событие. И точно ко всем возвращаются. И, кстати, я вот 14 лет работаю в нашем театре, в театре Станиславского. Это первая моя награда. И как бы я всегда, каждый раз я прихожу и очень рада, и очень болею за наших коллег, и ни разу не было так, что, ой, почему мне не дали или кому-то дали. Нет, это всегда взаимная радость, поэтому самое главное – это мир над головой, здоровье, любовь и семья. И да, хавелем ная, вор ерекел артавазди хаджортум эр гишер Оскара. Артёк дукел унейк инч вор фильмер ворон керкер пагум эй кам терасаннер ворон спасум эй вор кастанан мрцанак. Те ду айнкан эй шепотваз артаваз мрцанак башкотено. Я Оскара ес инкас чам ная. Я тоже не посмотрел на скоро. Воровете электража манака чиегел. Մենք մեր Օսկարին էինք վարձել։ Բայց ես ուզում եմ անդրադառնամ այդ ձեր հարցին, գիտեք, ես անկեղծ ուզում եմ, որ բոլորը ուրախանան, ամեն մեկը ուրախանա յուրաքանչյուրի հաղթանակով։ Սա
սա ես չեմ ուզենա հենց հաղթանակոչ եմ, սա գնահատականը։ Ես համոզված եմ, ես վստահ, որտեվ գրեթե բոլոր ներկայացումները, որոնք որ ներկայացված էին, ես նայել եմ։ Ու բոլոր նոմինանտներին, բոլորին շատ հավանել եմ ու ինձ համար նշանակություն չի ունեցել, ով կստանա, որտեղ ասեմ, բոլորը արժանի են։ Ու այստեղ ոչ կոտրվելու, այդպիսի ոչինչ չկա, որովհետև այս կյանքը ինքնին այնքան կոտրվելու տեղեր կա այս կյանքում, որ կարա ինքը կոտրի։ Սա ընդհանրապես այդ պահը չի։ Ու ես ոչինչ չեմ կարող խորհուրդ տալ, որովհետև ամեն մեկը իր աշխատանքը շատ լավ կատարում է, շատ լավ։ Ու ովքեր որ ներկայացված են, իրանք արդեն գնահատված են։ Ովքեր որ չեն ներկայացվել ինչ-ինչ պատճառներով, ինչ որ Լենան էլ շատ ճիշտ նշեց, հնարավոր են ինչ որ պատճառներ։ Դա չի նշանակում, որ իրենց մասնագիտական հմտությունները չեն գնահատվել։ Պարզապես ներկայացումներ կան, որոնք 5 տարի առաջվա են, իսկ այս մրցանակաբաշխությունը ինքը 1 տարվա ընթացքում արված ներկայացումներն են, բայց ես համոզված եմ, ես վստահ եմ, որ բոլորը շատ լավն են, բոլորը շատ բարի են, ուզում եմ, որ բոլորը միմիայն բարի լինեն։ Մարդ ինչքան բարի լինի, ինչքան ուրախ ու պոզիտիվ տրամադրվի այս կյանքի նկատմամբ, Աստված վերևից տեսնում է, չէ՞, վերջո ինչա կատարվում։ Մենք ինչքան ուզում ենք իրար նայենք, ժպտանք, եթե մենք արհեստական ենք, մեր կյանքում ոչինչ այդքան էլ լավ չի ստացվի, վատ չի լինի, բայց այդքան էլ լավ չի ստացվի։ Ուզում եմ, որ մարդիկ բարի լինեն ու ամեն մեկը մտածի, որ եթե ես չստանայի, մեկ ուրիշը ստանար, ես անկեղծ ուրախ կլինեի ու կպատկերացնեի, որ դա ես եմ, որովհետև մենք ամեն մեկս մի հատ ամբողջի կտորներ ենք, մի հատ ամբողջի, որի մասին ամեն մեկս մեր պատկերացում ունենք, թե այդ ամբողջը ինչ է։ Այնպես որ ես ուզում եմ, որ բոլորը ստանան, բոլորը ստանան, թող շատ սիրուն է, շատ սիրուն է, տունը, ինքը սիրուն է, ուզում եմ, որ բոլորը ստանան ու ասեմ, որ բոլորը շատ լավն եք, շատ բարի եք, բարի եղեք, բարի, բարի, միայն բարի բաներ արեք։ Շնորհակալ ենք ձեզ, շատ պոզիտիվ եւ ճիշտ խոսքեր եք ասում, ձեր պոզիտիվ էներգիան էլ փոխանցվեց, մեզ հերոսը դիտողներին էլ համոզված եմ փոխանցվեց։ Սպասում ենք նորությունները, վերջապես այն նորությունով, որ դուք մինչև վերջ մեզ չասացիք։ Տեսա, ցիկից ենք ասել, գովազդաս են կարանք հարցնենք։ Մեզ չեն խաղաց։ Ոշպեկին չեք ասել։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալ ձեզ, լավ որ։ Շնորհակալ ենք նմանապես, բայց այս պահին առաջարկում եմ լինի գովազդ, բայց հետո վերադառնանք եւ հասկանանք, թե Ադրինեն ինչ արել խոհանոցում։